Մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրվա արդիվ Հայաստանի օմբուդսմենի գրասենյակը դեկտեմբերի 10-ին կլոր սեղաներ կազմակերպել 7 գերատեսչությունների ղեկավարների մասնակցությամբ, քննարկելու երկրում մարդու իրավունքների խնդիրները։ Միջոցառմանը մասնակցում էին Սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը, Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը, Կրթության և Գիտության նախարար Արմեն Աշոտյանը, Արդարադատության նախարար Հովհանես Մանուկյանը և Քնչական կոմիտեի նախագահ Աղվան Հովսեփյանը։ Ոմբուդսմեն Կարեն Անդրեասյանը Գովասանքի խոսքեր շրջայլեց կլոր սեղանի մասնակիցների ղեկավարած կառույցներին։ Նա օրինակ ասաց, որ քնչական կոմիտեի ստեղծումով նոր որակ մտցվեց քնչական գործողություններում։ Արդարադատության համակարգի մասին էլ ասաց, որ Հովհանես Մանուկյանի նշանակումից հետո մի շարք դրական խոստումներ են ստացվել կալանավայրերում փոփոխություններ անելու համար։ Օմբուդսմենը գնահատեց նաև կուտակային կենսաթոշակների մասին օրենքի վերաբերյալ Սահմանադրական դատարանի որոշումը, որի արդյունքում ըստ նրա Հայաստանն ունեցավ դասական կենսաթոշակային համակարգ։ Ամենակարևորը, մարդու իրավունքների պաշտպանի կարծիքով Վլադիմիր Գասպարյանի ոստիկանապետ նշանակվելուց հետո ոստիկանությունում նվազել, գրեթե վերացել են ծեծն ու խոշտանգումները, թեև հավաքների ազատության մասով խնդիրներ դեռ կան։ Կոմիտաս 5-ում դեպք է, երբ օրինակ դիմակներով մարդկանց չեն թողում, բայց չկան հստակ կանոններ, երբ կարելի է եւ երբ չի կարելի օրինակ դիմակ ունենալ։ Մենք ունեցել ենք դեպքեր, երբ ինչ որ տարածքներ փակ են եղել եւ այդ հիմնավորումը բավարար չի եղել, որ տեսնենք, որ այդ տարածքներում խաղացույց նարկելվում։ Օմբուդսմենն ասաց, որ ամբողջ տարին քննադատում են գերատեսչություններին, տոնի արթիվը թող գովեստի օր լինի։ Ոստիկանապետը Կարեն Անդրեասյանին նոր կտակարան նվիրեց, իսկ Աղվան Հովսեփյանը ժամացույց։ Չնայած կլոր սեղանից հետո պետք է ճեպազրույց լիներ լրագրողների հետ, բայց պաշտոնյաների մի մասը շտապեց հեռանալ։ Ոստիկանապետին հանդիպեցին ելքի մոտ Վլադիմիր Գասպարյանը, պատասխանելով հարցին, թե արդյոք ինքը բարգավաճ Հայաստան կուսակցության համար թիրախ է, ասաց, որ ինքն է թիրախավորում, այլ ոչ թե դառնում թիրախ։ Վլադիմիր Գասպարյանը հայտարարեց, որ ինքը Հայաստանում քաղբանտարկյալների առկայության մասին տեղեկություն չունի։ Ոստիկանապետը հրաժարվեց պատասխանել ցեղակրոն կուսակցության ղեկավար Շանթ Հարությունյանի մասին հարցին, ասաց, որ իրենք մաքրում են համակարգը մարդու իրավունքների խախտման դեպքերի հետ առնչություն ունեցողներից։ Այո, ես ասում եմ, որ ոստիկանությունը ոստիկաններին չի պատկանում, որտեղ ոստիկանության շարքերում կան երևույթներ, որոնք հավասարմունքները եւ այլ երևույթները սղոսկել էին համակարգը, եւ համակարգը դարձել էին չարչիատու։ Ոստիկանությունը շատ ավելի բաց է, քան թե ամենաէն կարոցները, որոնք պետք է բաց լինեն։ Օրինակ որոնք։ Օրինակ գյուղատնտեսության նախարարը։ Գասպարյանը հրաժարվեց պատասխանել Երևանի ոստիկանապետ Աշոտ Կարապետյանի վերաբերյալ հարցին, որի կողմից խոշտանգումների իրականացման մասին արկա է Եվրադատարանի վճիռ։ Իսկ դոգմա կանունով նախկին ոստիկան Վարդան Ղուկասյանի մասին հարցինի պատասխան Գասպարյանն ասաց. Ես քենթանիների մասին չեմ խոսում հիմա։ Ուղղակի Վարդան Ղուկասյանի թեման ես չեմ ճանաչում։ Ոստիկանապետն անդրադարձավ նաև նախախորհրդարան քաղաքական նախաձեռնության անդամներին պատկանող ավտոմեքենաների հրդեհման գործին։ Շատ տարօրինակ է, որ այդ մեքենաները բոլորը վառվել են այնտեղ, որտեղ տեսախցիկներ չկա, իսկ նույնիսկ մեքենակավոր ուրիշ տեղ կա տեղակայված լինել եւ տեղակալվել է, ես ոչինչ չեմ կասկածում, Այնտեղ կան խնդիրներ կասկո առած մեքենաների։ Այնտեղ կան կասկո առած բաներ մի քննություն ա գնա։ Ես հարցրեցի, տեսախցիկ կա միտեղ, որը ոչինչ չի ֆիքսում։ Շատ տարօրինակ գործ է, մենք քննում ենք դա եւ հաստատ դա կբացահայտվի։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը պատասխանեց սահմանային գոտում եւ զինված ուժերում առկա վիճակի վերաբերյալ հարցերին։ Իրենց մեջ գրեացին դեպքեր պարունակող դեպքերը 2014 թվականին 2.5 անգամ նվազել են, քան 2013 թվականին։ Այսօր լարվածությունը 1 բարձրանում է 1-ից։ Օհանյանն ասաց, որ այսօր զինվորը չի դիտվում միայն որպես ռեսուրս եւ զինված ուժերը որդեգրել են մարտահրավերական գործունեություն։ Ժամանակակից իրականության մեջ երկու գործոն կա, հատկապես մեր ոլորտում, որոնք փորբերում են հաջողությունների՝ դա մարտն է եւ զենքը։ Հարցը հնչեց նաեւ վերջերս մի քանի ազատամարտիկների ծեծի ենթարկելու փաստի վերաբերյալ։ Ծեծի երկրի հետ տեղյակ չեմ, բայց գտնում եմ, որ իրականում առաջին հերթին ազատամարտիկները իրենք պետք է անձնական օրինակ հանդիսանան մեր հասարակության մեջ, եւ եթե լինում է նաեւ ոտնձգություն ազատամարտիկների նկատմամբ, ես դա վատ եմ դնում։
Միջոցառման երկրորդ մասում նախատեսված էր տնտեսական իրավունքների համաժողով, որին մասնակցեցին վարչապետ Հովիկ Աբրահամյանը եւ ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը, այլ դեսպաններ։ Անդրեասյանն ասաց, որ այսօր առաջին հերթին իրավունքներ կոպտոր են, ոտնահարողը Թուրքիան ու Ադրբեջանն են, որոնք չեն հանդուրժում այլախոհություն։ Թուրքիան եւ Ադրբեջանը տնտեսական շրջափակման ճանապարհով այսօր էական բացական ազդեցություն են ունենում բոլորիս իրավունքների պաշտպանության վրա։ Մեր աղքատության, մեր տնտեսական խնդիրների մեղավորը բնականաբար մեր երկու հարևան երկրներն են եւ նաեւ աշխարհակահաղաղական որոշակի զարգացումը։ Օմբուդսմենը նաև հայտարարեց, որ այսօր Հայաստանում ռեկետ ու թալան չկա։ 20 տարի առաջ կային փողոցային տղաներ, որոնք զբաղվում էին կրպակատերերի ռեկետով, բայց դա վերացել է 95-96 թվականներին։ Այո, 15 տարի առաջ Հայաստանում հնարավոր չէր զբաղվել բիզնեսով առանց պետական պաշտոնյա հովանավորի, կամ գրեթե հնարավոր չէր։ Բայց սա էլ է վերացել արդեն 2004-2005 թվականներին։ 10 տարի առաջ պետական չինովնիկները շատ հաճախ կոռուպցիոն դրսևորումներով ճնշում էին գործարարներին ու չէին թողնում, որ նրանք նորմալ աշխատեն։ Սա էլ գրեթե վերացել է 2009-2010 թվականներին։ Ռեկետի բացակայության մասին խոսելիս լրագրողներն օմբուդսմենին հիշեցրին, որ շատերն են գործող նախագահի եղբորը վերագրում այդ գործառույթը։ Մենք չունենք որևէ կոնկրետ դեպք, որևէ կոնկրետ փաստ, որ որևէ մարդ Հայաստանում 2014 թվականին ենթարկվել է որևէ տնտեսական ռեկետի։ Հայաստանում առանց տանիքի շատ լավ կարելի է բիզնես անել։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն էլ իր ելույթում ասաց, որ կառավարությունը գերակայությունը հերճակել քաղաքացի անհատին եւ նրա արժանապատիվ կենսակերպի երաշխավորումը։ Ելույթից հետո վարչապետին հարցրին գազի գնի բարձրացման հավանականության մասին։ Խոսակցությունները չորդվենք։ Հարկային մարմինների վրա ճնշումների մասին հարցինի պատասխան Աբրահամյանն ասաց. Մեր խնդիրն է, որ բոլորը օրենքի շրջանակում հավասար պայմաններում աշխատեն։ Տնտեսական համաժողովի մյուս մասնակիցներն անդրադարձան Հայաստանի հնարավորություններին Եվրասիական տնտեսական միությունում, իսկ օմբուդսմեն Կարեն Անդրեասյանն ասաց, որ իրենք 2015-ը հրճակում են տնտեսական իրավունքների պաշտպանության տարի։ Արտակ Համբարձումյան, Սարգիս Խարազյան, Սիվիլնետ։